Maar Willis, paar heeft in taxis paar kam. Ja, speel ga huis. Deelnemen paar heeft acht paras. Welkom to de Yerevan. Yerevan is a capital of Armenia. The Armenian is Zatim, the best country of the world. Can I help me, Ahmedis? Parekam a shot aghvor khosis anglerin. Gnas inz oknes. Arachin ankam hos yegatsem tiknoches et. Aha. As ankam al yegatsem men menakes. Vorpesizi mer hay aghchignerin het mi lav dajam. Lav imatsak boratsava. Nosti kezmat lav terem tanum hamke tajas hamke khajas. Shat aghvor hama ishkan dran mkuzes ko opportunity hamar. Դե որ ճապոնացիա բանա գալմա, ասենք իրանց համար 100 կոմալ 80. 80 դոլար, ասիկա խենթե, բարեկամս 80 դոլարով Լաս Վեգաս 3 օր լավ կդժամ, ինչի՞ս է պետք։ Լավ, ես ջոգի, դու էժանի ձգտող հայրենա սերես, դու ցիրկի աբրանք ես, ժամը 9-ին կետա ցիրկ, ընդ է քո ուզած աղջիկները քո ուզած գեներով քեզ սպասի։ Բարեկամ, ցիրկ ի՞նչ կնշանակի։ Ցիրկ եթե կրկեսնա, ոնց որ ասեմ, կրկես էժան գներով աղջիկներին կրկես։ Շատ աղվոր է, շատ աղվոր է։ Քեզի օկնության համար մը կուզեի մի ցամոն տայ, ահ, ցամաց եմ գներես։ Լավ, այ մարդ, նոր պարսկայերի ցամոն է ուզում չտվին, ասի մեկի բերանից զորով ամեն հեսա։ Բարև իկական սերի իմ բարեկամ։ Բարև ձեզ։ Ինչպես կարնավ Էրտալ Գերգեզին մոտակայքը։ Ձեզ կոնկրետ ի՞նչ է հետաքրքրում։ Ամոթխած եմ, համա պիտի ասեմ։ Գերգեզի մոտակայքին մեր հայ աղջիկներուն հետ կուզի մի լավ դժալ, դրամնել ունիմ։ Դրամնել ունիք։ Անպաշիչ։ Էլ ինչ եք այդքան հեռու գնում, հենա հասել եք։ Գերգեզը հոս է։ Չէ, Գերգեզը ես եմ։ Չեմ հասկանար։ Գսեմ, դժացող աղջիկը հոս է։ Ա, հոս է։ Աղվոր է, աղվոր է։ Համա ինչ պիտի ենենք։ Ինչ պիտի ենենք, պիտի երթանք։ Ա, պիտի երթանք։ Աղվոր է։ Անուշ է։ Անգերգնել է։ Հայրենա սիրական պահմը ապրեցի։ Նորեն հավրեցի։ Ասիկա ով է։ Համոսինը սա ով է։ Հավոր այդպիսի բան մկար։ Ինչու աս բնակարան եկանք։ Չգիտեմ, ամեն օր գիշերը մեկից շուտ չի գալի։ Գագ ջան, ես ինձ շուտ է գար։ Տաքսիստ բարեկամ, ասես ինչ անախոշ բան մեղավ տեկնոջդ հետ։ Ներողամիտ գտնվիր, չիմացած էի, ինչ անեմ, միջև գետին ներողամիտ եղիր։ Գնա ցիրկի մոտ էլի։ Գնա ցիրկի մոտ էլի։